Vám bozen je çox sayıda cəsarətin Qarabağa Azərbaycanın səhmanı ilə vətənsüzlər inki artıqım yığaq qarara patərasmı. Çox sayıda məkiş dansən qağıl qarara patərasmից inki qarara qarasnasnəl və hayqni e vor 2018 թվական միջխանապահություն, ասենք թե հեղափոխություն, իրավիճակային փոփոխությունից հետո ազգային ժողովում ձևավորվեց ստացված ապրիլյան քարոռիայի հանգամանքներ ստուգող քննիչ հանձնաժողով, որը պետք է սպանվեր քարոռիայի այսպես հարցերը եւ հակ մնացած հարցերը բացահայտելով։ Այս հանձնաժողովը իր գործունեությունը այս ընթացքում ծավալել է, հայտնի է, որ օրինակ հանձնաժողովը գնացել պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանը, հայտնի է նաեւ, որ Յուրի Խաչատուրովին էլ էին ազգային ժողով հրավիրել այս քննիչ հանձնաժողով եւ նա չէր ներկայացել, անգամ ոչ նամակով էր այսպես հանդես եկել։ Ես կխնդրեմ ապրիլյանից 4 տարի անց եւ իր իրավիճակին ձեր գնահատականը։ 4 տարի առաջվա այս ապրիլյան պատերազմը պետք է մեզ դաս լինի, թե ինչպես պետք է մենք այս ճգնաժամային վիճակներից դուրս գանք եւ հետեգություններ անենք, դասեր քաղենք, հա։ Եվ ես կարծում եմ, որ ինչ որ դասեր քաղվել են, ինչ որ դասեր միգուցե պետք է քաղվեն, ինչ վերաբերում է այդ հանձնաժողովին, ապա ես կարծում եմ, որ հանձնաժողովի վերջնարդյունքում ես կարծում եմ, որ հանրությունը արդեն կարող է գնահատական տալ այդ հանձնաժողովի ինչի համար էր ստեղծված։ Ինքը քաղաքական նպատակահարմարության համար էր ստեղծված, որպեսզի այսպես ասած գնահատականներ տա այն ժամանակվա իշխանությանը, թե փորձելու էր բացահայտել ինչ որ բաներ։ Մինչ այսօր հասարակությունը ոչ մի լուրջ ինչ որ բացահայտում չի նկատել, չի տեսել, հա։ Եվ ըստ էության, եթե այս հանրաժողովը ինչ որ էֆեկտիվ աշխատանք պետք է անել, ապա գոնե հասարակությանը ինչ որ փուլ առ փուլ պետք է ներկայացներ, թե ինչեր կային, որոնք մենք չգիտեինք, բայց ինչ որ մի բան է պատահել։ Եվ քանի որ ոչինչ մենք չենք տեսնում եւ չի երևում, ապա ակնհայտ կարող ենք եզրակացություն անել, որ սա քաղաքական նպատակահարմարության հետ կապված խնդիր է եղել, այսինքն նրանք փորձել են այս հանձնաժողովը ստեղծել, որպեսզի որոշակի ճանշման միջոց լինի նախկին իշխանությունների վրա, եւ սա է խնդիրը, այսինքն ցավոք սրտի այս իշխանությունը 2 տարվա ընթացքում, մինչեւ կորոնավիրուսումներ, հսկայական շանս ինչ որ բան փոխելու էր հասարակության մեջ։ Եթե նախկինում էլ վատ բաներ էր եղել, այդ վատ բաները փոխելու։ Այս իշխանությունը ոչ միայն այդ վատ բաները չփոխեց, այլ էլ ավելի վատ ավանդույթներ մտցրեց, որը ցավոք սրտի մեր համար տեսանելի է։ Եվ ճգնաժամային պայմաններում այդ ամենը ջրերես է դուրս գալիս եւ արդեն տեսանելի է դառնում նույնիսկ հանրության պողոսական հատվածի համար։ Եվ ասում եք առավել վատ բաներ առաջ քաշեց այս իշխանությունը, մի քանի կոնկրետ շրջատումներ կան, որ ինչի մասին է խոսքը։ Դե գիտեք, ես օրինակ sense ձևակերպեմ, օրինակ կուլակաթափության հայտերը, այս դատավորների հետ բացահայտ հետապնդումները, գիտեք, դատական համակարգը Հայաստանում երբևից էլ անկախ չի եղել ցավոք սրտի, դատական համակարգը միշտ էլ կախված է եղել, բայց երբևից է իշխանությունը այդպեսի բացահայտ հայտ չի ներկայացրել հայ դատական համակարգը սեպականաշնորհելու։ Չի հայտարարել, որ Հայաստանում կա դատավոր, որ իր կարծիքի հետ չհամաձայնվի, չի հայտարարել, որ դատավորները վնգստում են, հասկանում եք, չի հայտարարել, որ ինքը ուզում է, որ սահմանական դատարանը փոխի, որտեղ իր գրպանից սահմանական դատարան չէ, իրեն պետք է իր գրպանի դատարան, այսինքն ուզում ասեմ, որ նախկին իշխանությունները չեն փայլել այս ոլորտում, բայց այս իշխանությունը փորձում է այդ իրենց ավտորիտար ռեժիմի հաստատման խնդիրը արդեն բացահայտ է ցույց տալիս եւ փորձի անում հղում անել հանրային կարծիքի վրա։ Եվ իհարկե հանրության մեջ կա մի անգրագետ տգետ զանգված, որին կիրթ անվանում են պողոսներ, որոնք ոչ մի բանի չեն հասկանում, ոչ մի բան չեն պատկերացնում, ոչ իրավական կյանքից են հասկանում, ոչ սոցիալական կյանքից, իրենք պարզապես հավատում են կոնկրետ մի մարդու եւ այդ մարդու այսքան բարի թակավորի կոնցեպտով են շարժվում, դա տգետ զանգվածների բնորոշ բանն է, դա ամբողջ աշխարհում էլ կա, բայց դա շատ կարճ ժամկետ է տևում, երբ որ ճգնաժամ է գալիս, այդ ճգնաժամի ժամանակ արդեն բացահայտ տերևում է, որ թե ովքեր են ով իրենից ներկայացնում, եւ միանգամից այդ շրջանակներն այդ վերնա այդ խոհնել է ստեղծյան կամած-կամած փսորվում եւ վերանում, որովհետեւ մարդիկ տեսնում են, որ թակավորները մեկ են, մերկ են դառնում։ Պարզվում է, որ ասում եք նաեւ հավանականություն կա, որ այս ապրիլյան քննիչ հանձնաժողովը ստեղծված է նախկինների հետապնդելու նպատակով։ Ի վերջո այս ամենի ավարտը ո՞րն է լինելու ձեր կարծիքով հետեւաբար։ Գիտեք, այս մարտիկ շարժում են ժամանակին Բերնշտեին կարմի սոցիալ-դեմոկրատ, ասում էր, շարժումը ամեն ինչն է, նպատակը ոչինչ։
այս մարդիկ իրականում չունեն որևէ կյանքի կոնցեպտ, քաղաքականության կոնցեպտ։ Իրանք ուզում են ունենալ բացարձակ իշխանություն եւ մինիմալ պատասխանատվություն այդ իշխանության համար։ Բայց այդպիսի բան բնության մեջ չի լինում։ Երբ որ իշխանությունը ձգտում է ունենալ բացարձակ իշխանություն, նա էլ բացարձակ պատասխանություն է կրելու այդ իշխանության համար։ Այս մարդիկ չեն հասկանում, իրանք ագահ են, անփորձ են, քաղաքականությունից շատ քիչ բան են հասկանում, մակերեսային են, որի արդյունքում էլ իրանք մեծ problemleri açayım kanunları böyle zamana kalsın.